Բարև ձեզ հայրենակիցներ։ Եթերում Արցախի Հանրապետության ոստիկանության, հասարակայնության հետ կապի եւ լրատվության ծառայության 02 հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Արցախի Հանրապետության ոստիկանության պետ գեներալ-մայոր Կամո Աղաջանյանը ընթացիկ տարվա ապրիլի 3-ին հրամաններ է ստորագրել Արցախի Հանրապետության ոստիկանության համակարգում կադրային փոփոխություններ կատարելու մասին։ Արցախի Հանրապետության ոստիկանության տարածքային ստորաբաժանումների ծառայության արդյունավետությունը ել ավելի բարձրացնելու նպատակով Արցախի Հանրապետության ոստիկանության պետ գեներալ-մայոր Կամո Աղաջանյանը սույն թվականի ապրիլի 3-ին հանդիպեց ոստիկանության Մարտունու շրջանային բաժնի ծառայողների հետ։ Հանդիպմանը ներկա էին Մարտունու շրջվարչակազմի ղեկավար Կարեն Թոմասյանը և շրջանի իրապահ կառույցների պատասխանատուները։ Սկզբից ոստիկանության կադրերի բաժնի պետ, ոստիկանության փոխգնդապետ Արմեն Բաղարյանը հրապարակեց Արցախի Հանրապետության ոստիկանության պետի սույն թվականի ապրիլի 3-ի հրամանները, համաձայն որոնց ոստիկանության փոխգնդապետ Ջիվան Ղահրամանյանը ազատվել է ոստիկանության Մարտունու շրջանային բաժնի պետի պաշտոնից և գրանցվել Արցախի Հանրապետության ոստիկանության կադրերի ռեզերվում։ Իսկ ոստիկանության Ասկերանի շրջանային բաժնի պետ, ոստիկանության փոխգնդապետ Արայի Գասպարյանը ազատվել է ոստիկանության Ասկերանի շրջանային բաժնի պետի պաշտոնից և նշանակվել ոստիկանության Մարտունու շրջանային բաժնի պետի պաշտոնին։ Պարոն Գասպարյան, շնորհակալ եմ։ Դուք պարտավոր եք օպերատիվ իրավիճակը վերահսկել։ Մենք ազնիվ պետք է լինենք ամեն ինչի դեպքում։ Բոլոր քաղաքացիներն ուզում են, որ լինի կարգ ու կանոն, որ իրանք ազատ ապրեն։ Խիստ քննադատության ենթարկելով Մարտունու շրջանում սույն թվականի փետրվար և մարտ ամիսներին գրանցված հասարակական լայն հնչողություն ստացած խուլիգանության հանցադեպերը, ոստիկանության պետը ոստիկանության Մարտունու շրջանային բաժնի նորանշանակ պետ, ոստիկանության փոխգնդապետ Արայի Գասպարյանից պահանջեց բոլոր ուժերը ներուղել նման դեպքերը կանխարգելելու և շրջանի օպերատիվ իրավիճակի կայունության անշեղ ապահովման հրամայականին։ Եվս մեկ անգամ կարևորելով ծառայությունը անկողմնակալ իրականացնելու պարտականությունը, գեներալ-մայոր Կամո Աղաջանյանը ոստիկանության Մարտունու շրջբաժնի անձնակազմից պահանջեց նպատակային աշխատանքների միջոցով շրջանում ամրապնդել քաղաքացիների կողմից ոստիկանության հանդեպ վստահությունը, որի հաջողությունը պայմանավորեց ոստիկանության յուրաքանչյուր ծառայողի արդար և իր օրինական պահանջներում սկզբունքային լինելու հանգամանքով։ Ծառայողական պարտականությունների ոչ պատշաճ կատարման համար ոստիկանության պետի հրամանով ոստիկանության Մարտունու շրջբաժնի 3 ծառայողներ ենթարկվեցին խիստ նկատողություն կարգապահական տուժի։ Երկու ծառայություն մինչ պարտականությունը չեն կատարել, իրենց հետևանքներն ասա։ Մարտունի քաղաքի տեղամասային տեսուսին օպերի ոչ կան։ Մուսից երեքն են կատուցում հայտարում խիստ։ Իսկ պետք է պատրաստված գրագետ ոստիկան։ Ու քաղաքացիների շահերը հասարակական կարգ կանոնը պաշտպանի։ Ցեպարտականությունը կատարի ազդի։ Կողմնապահություն մի արեք։ Նորից ես հրամայում եմ։ Մի արեք կողմնապահություն։ Օրենք առել բոլորին հավասար են։ Ոստիկանության պետի հանձնարարականները ուղղված էին նաև հասարակության հուզող խնդիրները րոպե առաջ լուծելու հարցում ոստիկանության Մարտունու շրջանային բաժնի, Մարտունու շրջվարչակազմի և շրջանի իրապահ կառույցների միջև համագործակցությունը առավել ամրապնդելու անհրաժեշտությանը։ Ամեն օր օպերատիվ իրավիճակ պետք է քննարկենք և հետևություններ պետք է անենք։ Դրդող պատճառներից ելնելով, ինչ որ պատճառներ ադրտում։ Այդ պատճառները պետք է վերացնեն ժամանակին։ Խնդիրը դրա մեջ Ձեր գործառութային պարտականությունը կատարեք։ Որ նման փաստի առանց մենք չկանենք, ոստիկանությունը արդար պիտի լինի և քաղաքացիները վստահ են, ժողովուրդ հանգիստ ապրեն։ Պարոն Թոմասյան, ես խնդրում եմ ձեզ, որպես շրջանի ղեկավար, առանձնահատուկ ոստիկանության համակարգը ուշադրության կենտրոնում պահեք։ Սույն թվականի մարտի 16-ին Մարտունու շրջանում կատարված հանցադեպը հասարակական լայն հնչեղություն ստացավ։ 02 հաղորդաշարի ստեղծագործական խումբը նախաքննության շահերից ելնելով այն ժամանակ ձեռնպահ մնաց դեպքի վերաբերյալ տեղեկություններ հաղորդելուց։ Եվ չնայած սույն փաստով հարուցված քրեական գործի նախաքննությունը դեռևս շարունակվում է, սակայն քննություն իրականացնող մարմնի թույլտվությամբ արդեն իսկ կարող են հրապարակել որոշ մանրամասներ։ Իհարկե, հավատարի մնալով անմեղության կանխավարկածի պահպանմանը։ Եվ այսպես, սույն թվականի մարտի 16-ին ոստիկանության Մարտունու շրջանային բաժնի ծառայողները օպերատիվ տվյալներ են ստացել առայն, որ Մարտունու շրջանի մի շարք բնակիչներ վիճաբանելու նպատակով մեկնել են Մարտունու շրջանի Ալիբելի տեղանք։ Շուտով արդեն դեպքի վայր մեկնած օպերատիվ քննչական խումբը նշված տեղանքից ոստիկանության շրջբաժին բերման ենթարկեց մի խումբ երիտասարդների։ Հարուցված քրեական գործի շրջանակներում տարված օպերատիվ հետախուզական և քննչական աշխատանքների արդյունքում պարզվեց, որ սույն թվականի մարտի 16-ին ժամը 18-ի սահմաններում Մարտունի և Ճարտար քաղաքի մի խումբ երիտասարդներ իրենց միջև ցակած անհարթությունները լուծելու պատրվակով
Ըստ նախնական պայմանավորվածության, ավտոմեքենաներով մեկնել են Մարտունու շրջանի Ալիբելի տեղանքի Խաչմերուկից շուտ 200 մետր հեռավորությամբ գտնվող հատված, որտեղ սեփական անձի առավելություն ցուցաբերելու շարժառիթով, կոպիտ կերպով, դիտավորյալ խախտելով հասարակական կարգը, խափանելով մայրուղու նշված հատվածի բնականոն երթևեկությունը, լուրջ անհանգստություն և անհարմարություն պատճառելով երթևեկող անձանց, բացի այդ անհարգալից վերաբերմունք արտահայտելով հասարակության նկատմամբ, փոխադարձ անցենզուր արտահայտությունների ուղեկցությամբ քարերով, մահակներով, մետաղյա իրերով և բահերով բռնություն են գործադրել միմյանց նկատմամբ, պատճառելով տարբեր բնույթի և աստիճանի մարմնական վնասվածքներ, ինչպես նաև վնասելով այդ տեղանքում կայանված տրանսպորտային միջոցներից մեկը։ Սույն քրեական գործը հարուցվել է 2018 թվականի մարտի 17-ին Արցախի Հանրապետության քրեական օրենսգրքի 269 հոդվածի 4-րդ մասով խոլիգանության դեպքի արդիվ և նախաքունության կատարումը հանձնարարվել է 10 հոգանոց բաղկացած քնչական խմբին։ Քրեական գործի նախաքննության ընթացքում որպես կասկածյալ ձերբակալվել են 8 անձինք, որոնց հետագայում բավարար ապացույցների համակցությամբ մեղադրանք է առաջադրվել 269 հոդվածի 4-րդ մասով և միջնորդություն ներկայացվել առաջի ատյանի դատարան կալանավորումը որպես խափանամիջոց ընտրելու մասին։ Դատարանի կողմից նշված միջնորդությունները բավարարվել են։ Քրեական գործի ընթացքում 35 անձի նկատմամբ նշանակվել է դատաբժշկական փորձարկումներ, արդեն իսկ ստացված դատաբժշկական փորձարկումության եզրակացությունների դիտումը, որ 12 անձի մոտ հայտնաբերվել են տարբեր բնույթի և աստիճանի մարմնական վնասվածքներ։ Դեպքի վայրի զունության ժամանակ քննիչի կողմից հայտնաբերվել և արգրավել է 37 փայտե մահակ, 7 երկաթյաձող, 12 քար և 1 բահ։ Նախաքննության ընթացքում պարզվել է նաև, որ տվյալ վիճաբանության նախապատմությունը սկիզբ էր առել սույն թվականի փետրվարի 8-ին։ Ժամը 23-ի սահմաններում Մարտունու շրջանի Սոս գյուղի երկու երիտասարդների միջև նախկինում եղած վեճի հանգամանքները պարզելու նպատակով Մարտունի և Ճարտար քաղաքի շուրջ 20 երիտասարդներ այս անգամ վիճաբանել և նույն կերպ փոխադարձ հայհոյանքների ուղեկցությամբ քարերով և մետաղյա իրերով բռնություն են գործադրել մեկը մյուսի նկատմամբ։ Նախաքննության շրջանակներում նշանակված դատաբժշկական փորձարկումների արդյունքներով պարզվեց, որ վեճակռվի արդյունքում մի շարք մասնակիցների մոտ առաջացել են մարմնական վնասվածքներ։ Նշված փաստի արդիվ քրեական հետախուզության վարչությունից ստացված նյութերի հիման վրա հարուցվել է քրեական գործ, իսկ ներկայումս երկու քրեական գործերի միացված են մեկ վարույթում, տարվում է նախաքննություն։ Այժմ ձեզ եք ներկայացնում Հանրապետության տարածքի օպերատիվ իրավիճակի վերաբերյալ համառոտ տեղեկությունները։ Ըստ Արցախի Հանրապետության ոստիկանության օպերատիվ ամփոփագրերի, սույն թվականի մարտի 29-ից մինչև ապրիլի 5-ն ընկած ժամանակահատվածում մարմնական վնասվածքի առաջացմամբ Հանրապետության տարածքում արձանագրվել է 3 ճանապարհատրանսպորտային պատահար, ինչի հետևանքով 5 քաղաքացի ստացել է մարմնական վնասվածքներ։ Նույն ժամանակահատվածում Հանրապետության տարածքում արձանագրվել է թմրամիջոցների ապօրինի շրջանառության 7, գողության և խարդախության 3-ական, զենքի և ռազմամթերքի հայտնաբերմամբ, մարմնական վնասվածք հասցնելու և ապօրինի ձեռնարկատիրության 2-ական, պաշտոնական լիազորությունները անցնելու, պաշտոնական անփութության և տրանսպորտային միջոցներ վարելու իրավունքի զրկված անձի կողմից ոչ սթափ վիճակում տրանսպորտային միջոց վարելու 1-ական հանցագործության դեպք։ Իրականացված օպերատիվ հետախուզական և քնչական գործողությունների արդյունքում բացառությամբ գողության 3 դեպքի, մնացած բոլոր դեպքերով, ինչպես նաև նախկինում կատարված գողության 2 հանցադեպով հանցագործներ կատարած անձինք հայտնաբերվել են։ Նշված ժամանակահատվածում ոստիկանության տարածքային ստորաբաժանումների հերթապահմասերում արձանագրվել է 83 ահազանգ, որոնցից 77-ը բուժհաստատությունների ստացված կենցաղում ազգուշությամբ առաջացած վնասվածքների, 2-ը միանյութական վնասի հետևանքով ճանապարհատրանսպորտային պատահարների, իսկ մնացածը այլ բնույթի դեպքերի։ Բոլոր ահազանգերով անմիջապես դեպքի վայրեր է մեկնել ոստիկանության տարածքային ստորաբաժանումների օպերատիվ խմբերը և օրենքով սահմանված կարգով ընթացքավորել դրանք։ Ճանապարհային երթևեկության կանոնների խախտումներ կատարելու համար նշված ժամանակահատվածում վարչական պատասխանատվության են ենթարկվել տրանսպորտային միջոցների 516 վարորդներ, որոնցից 252-ը անվտանգության գոտիները չամրակապված վիճակում տրանսպորտային միջոց վարելու, 191-ը սահմանված արագություն գերազանցելու, 11-ը անսթափ վիճակում, 16-ը առանց վարորդական իրավունքի, իսկ մնացածը այլ կարգի խախտումներ կատարելու համար։ Մեր այսօրվա հաղորդումը մոտեցավ իրավարտին։ Եթերում նորից կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթ անց։ Բարին ձեզ։